Թուրքիան շարունակում է մնալ ռազմավարական դաշնակից։ Թուրքական ախորժակը բավական մեծ է եւ հեռանկարային, այստեղ պետք է հասկանալ ռուսական ռեսուրսները որքան կձգեն։ Միջնորդավորված թեկուզ բախման հավանականություն կա։ Ռուսները բավական նյարդայնացած են։ Հարաբերությունները իրարից հեռանալու միտում ունեն կամ առնվազն չմոտենալու միտում ունեն, քան ջերմանալու։ Դա այսպես ասած պայթելու վտանգ իրենից ներկայացնում է։ Իրանցիները համարում են, որ այս տարածաշրջանում իրենք պատմականորեն եղել են գերտերություն եւ այսօր էլ պետք է լինեն գերտերություն։ Ռեալ սպառնալիքը կա, որ կարող է ռազմական վտանգ առաջանալ։ Դրանք լինելու են այսպես դուգաների միջոցով եւ այսպես եթե դրանք միաժամանակ պայթեն, դա կլինի վատագույն սցենար։ Աշխարհում մի պետություն կար, որը հստակորեն հայտարարեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է եւ դա Իրանն էր։ Ղարաբաղի հարցի կարգավորման գոնե այս վիճակում կարգավորման վերաբերյալ որևէ ռազմավարական մոտեցում չկա, այսինքն վստահ եմ, որը մեկս չգիտենք, թե մեր իշխանությունը ինչ է ուզում Ղարաբաղի հարցում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում առաջիկա 4 տարում իշխելու են դեմոկրատները, նախագահ Ջո Բայդենն էլ հայտարարել է, որ Միացյալ Նահանգները վերադառնում է գլոբալ քաղաքականություն։ Բարի երեկո, Երկիր մեդիայի եթերում Շայրի խաչմերուկումն է։ Թե ինչպես է Բայդենի նախագահությունն ազդելու աշխարհի ընթացիկ զարգացումների վրա, ինչպես են Միացյալ Նահանգների հարաբերությունները զարգանալու Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի, Թուրքիայի հետ, ինչպես է այս ամենն ազդելու մեր տարածաշրջանի եւ Հայաստանի վրա, փորձելու ենք հասկանալ այսօրվա մեր հյուրերի հետ։ Ամերիկյան ուսումնասիրությունների հայկական կենտրոնի ղեկավար միջազգայնագետ Սուրեն Սարգսյան, քաղաքագետ Ալեն Ղևոնդյան եւ Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյան, պարոնեք շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ինչ սպասել Միացյալ Նահանգներում Բայդենի նախագահությունից։ Մեր հեռուստադիտողներից շատերի մոտ միգուցե հարց առաջանա, թե լավ, Թրամփը գնաց, Բայդենը եկավ, մենք էստեղ, իրենք այնտեղ, լավ, դա ինչ է փոխելու, ինչու մեզ պետք է դա հետաքրքրի եւ ինչ փոփոխություններ է առհասարակ բերելու, որին մենք պետք է հետևենք։ Փորձենք հասկանալ, վերլուծել, գնահատել, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը ինչով է փոխվելու առաջիկա 4 տարում, ինչպես է դա դրսևորվելու եւ ինչ ազդեցություն է ունենալու աշխարհում ընթացող գործընթացների վրա։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հարցերը ոնց որ շատ էին, փորձեմ հնարավորինս ամփոփ ներկայացնել։ Դեմոկրատները, ինչպես արդեն նշեցիք, եկան իշխանության, ասելով եկավ իշխանության միայն նախագահ, ճիշտ չի, որտեղ ներկայացուցիչների պալատում էլ մեծամասնություն վերցրեցին դեմոկրատները, սենատում էլ հաշվի առնելով սպეციფიკան կարելի ասել, որ չնայած ձայները հավասար են բաշխված, բայց հաշվի առնելով փոխնախագահի ձայնի իրավունքը, այստեղ նույնպես դեմոկրատները ունենալու են մեծամասնություն անհրաժեշտության դեպքում։ Բայդենի վարչակազմը առավել ակտիվ է լինելու արտաքին քաղաքականության մեջ, ավելի նախաձեռնող, ավելի ակտիվ քաղաքականություն է վարելու Մերձավոր Արևելքում, Հարավային Կովկասում, Միջին Ասիայում, միջինասիական ուղղությամբ ավելի շատ է փորձելու բալանսավորել կամ դուրս մղել տարածաշրջանից թե Ռուսաստանին, թե Չինաստանին եւ բնականաբար այս տարածաշրջանում առաջին հերթին առաջնահերթություն որպես դիտարկելու իրանական գործոնը, Իրանին զսպելու գործոնը կամ ելի իրանական ազդեցությունը թույլատնելու գործոնը ինչ որ ձևով փորձելու են նաեւ բնականաբար ինչպես միշտ փորձելու են նաեւ Իրանին հնարավորինս դուրս մղել ցանկացած տեսակի ազդեցության գոտիներից եւ ոլորտներից, տնտեսությունից մինչեւ քաղաքականություն։ Եվ բնականաբար այս ակտիվ քաղաքականությունը նաեւ իր ազդեցությունը ունենալու է որպես Մինսկի խմբի համանախագահ մեր տարածաշրջանում իր աշխատանքը ավելի ակտիվ է լինելու։ Ես չեմ ասի բնականաբար, որ լուրջ ներգրավվածություն են ունենալու կամ լուրջ ազդեցություն են ունենալու այդ process-ում, որտեղ մեր տարածաշրջանում հիմա ավելի շատ ազդեցություն ունի բնականաբար պատմականորեն Ռուսաստանը եւ նույնիսկ Թուրքիան։ Միացյալ Նահանգների ազդեցությունը այդքան էլ մեծ չի, որքան Ռուսաստանին է, երբեք էլ չի եղել, բայց միևնույն է Միացյալ Նահանգները կսկսեն ավելի ակտիվ ներգրավվածություն ունենալ եւ ավելի շոշափելի քայլեր անեն մեր տարածաշրջանում։ Այդ ինչ դրսևորումներով կարող է այդ գալ, ինչ գործիքակազմով, ինչ ձևաչափերով Միացյալ Նահանգները կարող է Մինսկի խմբի ֆորմատում փորձել վերականգնել միգուցե, եթե ճիշտ է այս բնութագրում իր դիրքերը, համենայն դեպս հաշվի առնելով, որ պատերազմի ընթացքում եւ հետո համեմատաբար Միացյալ Նահանգներն ավելի пассив էր եւ հաշվի առնելով ուժային աշխատությունը, որ հիմա կա տարածաշրջանում։ Այդ пассивությունը բնականաբար պայմանավորված է տարածաշրջանում ազդեցության նվազ լինելով, այսինքն իրանք հասկանում են, որ սա տեղի ունենում Ռուսաստանի քթի տակ եւ ռուսների միջոցով ինչ որ process-ների վրա ազդելը ավելի հեշտ ու էֆեկտիվ կլներ։ Մեծ հաշվով ձեռները լվացել քաշել էին հետ, չէին խանգարում կարևորը Մոսկվային, չէին օգնում, բայց չէին էլ խանգարում։
եւ շատ հստակ պատկերացնում են, որ առանձնապես բանել չեն կարողանել, որտեղ ազդեցություն մեծ չունեն, լավ, եթե Հայաստանի ու Ադրբեջանի վրա ունեին, բայց բնականաբար Թուրքիայի վրա այդքան մեծ ազդեցություն չունեին, այստեղ ինչ որ խնդիրներ կարգավորելու համար եւ այս ուղղություններով աշխատանքը բնականաբար շարունակելու են։ Ես նաեւ կուզեի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ այսօր Վաշինգտոնում բավականին լուրջ հակաթուրքական տրամադրություններ կան, կախված Թուրքիայի ներքին եւ արտաքին քաղաքականության, այդ մարդու իրավունքների եւ այլն, եւ դրա մասին օրեցօր ուրեմն դրա այդ ուղղությամբ օրեցօր քայլեր արվում են, բանաձևեր են մտնում օրակարգ կոնգրեսի երկու պալատների քննադատություն է հնչում եւ այլն, այսինքն մեծ հաշվով եթե ընդհանուր նայենք, նաեւ Ամերիկայի եւ Թուրքիայի հարաբերություններն են բավականին լարված։ Բայդենը օրեր առաջ, երբ որ ելույթեր ունենում ու ըստ էության նախագահի պաշտոնում հիմնավոր կերպով եւ ընդարձակ առաջին անգամ ներկայացնում էր արտաքին քաղաքականության հիմնական ուղղությունները, խոսել էր նաեւ Ռուսաստանի նկատմամբ վարվելի քաղաքականության մասին, առաջարկում եմ մի հատված լսել հայտարարությունից ու շարունակել։ By leading with diplomacy, we must also mean engaging our adversaries and our competitors diplomatically. Մենք պետք է դիվանագիտական ճանապարհով աշխատենք մեր մրցակիցների ու հակառակորդների հետ այնտեղ, որտեղ դա բխում է մեր շահերից։ Այդ պատճառով էլ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը 5 տարով երկարաձգել են հարձակողական սպառազինությունների սահմանափակման մասին պայմանագիրը, պահպանելու համար երկու երկրների միջև գոյություն ունեցող միակ փաստաթուղթը, որն ապահովում է միջուկային կայունությունը։ Սակայն ես իմ նախորդներից տարբերվող կերպով նախագահ Պուտինին հստակ ասել եմ, որ ավարտվել են այն ժամանակները, երբ Միացյալ Նահանգները տեղի էր տալիս Ռուսաստանի գործողություններին։ Մենք չենք տատանվի, որ Ռուսաստանը թանկ վճարի այդ քայլերի համար։ Չենք երկմտելու մեր կենսական շահերը պաշտպանելու հարցում։ Ավելի արդյունավետ կկարողանանք պայքարել Ռուսաստանի դեմ, եթե միասնաբար աշխատենք մեր այն գործընկերների հետ, որոնց հետ մեր մոտեցումները համընկնում են։ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հարաբերություններում որևէ անակնկալների նոր զարգացումների կարող ենք սպասել, որովհետեւ հին նախկինում գործած պատժամիջոցների չեղարկման մասին խոսակցություն կարծես թե չի գնում, նոր պատժամիջոցներ են սահմանվում Ռուսաստանի նկատմամբ կապված Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակով, ինչ սպասել։ Ռուսաստանի նկատմամբ Բայդենի քաղաքականությունը ավելի է կոշտանալու, թե պահպանվելու է այն շրջանակներում, որ հիմա կա։ Ես հակված եմ մտածել, որ նախ ինքը ստատուս քվոն ֆիքսելու, այսինքն պահպանվելու է ինչ-որ շեմի վրա եւ կլինեն որոշակի փոփոխություններ արդեն ձևերի բովանդակության եւ խորացման մասով, եթե մենք այսպես համատում ենք Բայդենի նախորդի եւ իր այսպես գործիքակազմը, այստեղ ավելի ներգրավվածության ակտիվացում է ենթադրելու եւ կարծես թե դրա ինչ որ փոքրիկ ծիլերը կամ ծաղիկները, մեսիջները արդեն տեսանելի են։ Մեր հաշվով պետք է հասկանալ, որ եթե դեմոկրատներն են գալիս իշխանության, այսպես կոչված տրաֆալետային տեքստը, դեմոկրատիայի արտահանման օրակարգը սկսում է շատ ակտուալիզացվել, այն իմաստով, որ հենց ձեր նշած Նավալնու թեման դառնալու է կարևոր օրակարգ եւ դա այն գործիքն է դառնալու, որի շուրջ նաեւ այսպես նոր որակի քննարկումներ, միգուցե պատժամիջոցներ կոչեր եւ դրանից բխող գործողություններ են ենթադրվելու։ Մյուս կողմից ենթադրում եմ, որ Ռուսաստանի հարակից տարածաշրջաններում են իրավիճակներ փոփոխվելու եւ այդ ուղղությամբ մի շարք տարաբնույթ քայլեր են ձեռնարկվելու այն առումով, որ Ռուսաստանը մեծ հաշվով, եթե ասենք Թրամփի ժամանակ որոշակի ակտիվացումներ էր արձանագրում, ներգրավվածության մեծացում, ազդեցության այսպես փոփոխություն հօգուտ Մոսկվայի, հիմա արդեն Միացյալ Նահանգները շատ ավելի նոր որակի սրացման այսպես գործիքները օգտագործելու, դիմագրավելու ինչ որ կարգավիճակների 3-րդ, 4-րդ տարածաշրջաններում եւ նաեւ հարակից երկրներում, դա միգուցե կլինի մերձավոր արևելքը, դա կլինի ինչու՞ չէ հարավային Կովկասը, իհարկե չափելի ռեսուրսների հարաբերակցություն տեղի կունենա, ինչու կլինի նաեւ արևելյան Եվրոպայի, այսինքն Ուկրաինայի հետ կապված նաեւ հարցադրումներ կլինի միջինասիական օրակարգը եւ այլն։ Այստեղ եկա պետք է հասկանալ, որ սա միայն ամերիկա-ռուսական օրակարգ չի, այստեղ կան երկրորդ, երրորդ էշելոնով խաղացողներ, երբեմն այնպիսի խաղացողներ, որոնք երկրորդ էշելոնից գալիս են առաջին այսպես տիրույթ ու միշտ չի, որ օրինակ եթե խոսենք Թուրքիայի մասին, այնպես չի, որ ամերիկյան ու թուրքական արտաքին քաղաքական ընկալումները շատ հարցերում դրանք իդենտիկ են, ամենևին Թուրքիան վաղուց են, Թուրքիան չի, որ ԱՄՆ-ի հովանու ներքո է աշխատում, Թուրքիան իր սեփական օրակարգն ունի ռուսների հետ, դրան ինչ որ դրվագներ համընկնում են միգուցե ինչ որ էլեմենտների մասով ԱՄՆ-ի հետ, մյուսները չեն համընկնում, հա։ Թուրքիան հավակնություն ունի գերտերություն դառնալու, թերևս ինչ որ մարդկանց, ինչ որ էքսպերտների կարծիքով նա արդեն ռեգիոնալ գերտերություն, որտեղ փաստացիորեն ուժային հարաբերակցություն առանց Թուրքիայի հնարավոր չի։ Ակնհայտ է, որ սրացումներ լինելու են, ուղղակի պետք է հասկանալ, թե դրանց
բնույթը, ձևը ինչ աստիճան կլինի եւ ինչ աստիճանով դա կանդրադառնա ընդհանուր ռեգիոնալ կայունության վրա եւ հատկապես մեր համար։ Այսինքն գերխնդիրը դուք ինչպես եք պատկերացնում, հնարավորին չափ թույլատնել Ռուսաստանի դիրքերն ու սահմանափակել ազդեցության ընդլայնումը այդ պատժամիջոցային քաղաքականության պահպանման միջոցով։ Այո, իհարկե տնտեսական պատժամիջոցները այսպես բազային ազդեցություն ունենում, Ռուսաստանի ներքաղաքական իրավիճակի սրացումները աջակցող եւ կարեւոր գործոն են, որի հետ կապված էլի քայլեր են լինելու եւ ռեգիոնալ անկայունության օջախները թե ուղղակի թե միջնորդավորված ինչ-որ քայլերի արդյունքում դրանք նույնպես Ռուսաստանի դիրքերը փորձ կանեն թույլատնել, թե ռուսները ինչպես կարձագանքեն, դա էլ արդեն ընթացս։ Ինչպես են ընկալում ստեղծված իրավիճակը Մոսկվայում եւ ինչ են պատրաստվում անել, այսինքն իներցիայի ուժով շարունակվելու է այն ամեն ինչ որ տեղի ունեցել մինչեւ այժմ, հայտարարություններ, հակադարձումներ, պատժամիջոցներին հակադարձ ուղղող հայտարարություններ, որ դա ոչ մի կերպ չի թույլատնելու Ռուսաստանի այն քաղաքականությունը, որը վարվում է։ Ինչ սպասել Ռուսաստանի կողմից։ Ռուսները բավական նյարդայնացած են, որովհետև հասկանում են, որ սպառնալիքները, որոնք հստակ վտանգների են այսպես վերածվել, շատ են մոտեցել իրենց ազդեցության ավանդական սահմաններին, ավելին մեծ հավանականությամբ դրանք կարող են հատել այդ սահմանները եւ այսպես այդ անկայունության գոտիները, որ Ռուսաստանին մաշեցնելու են իրենց ներուժի առումով, ռազմաքաղաքական ներուժի, դիվանագիտության, տնտեսական առումով գոմարած ներսից դժգոհության ալիքային դրսևորումները, այսպես Նավալնու թիմի եւ շատերի առումով ռուսների մոտ իհարկե լարվածության այսպես իրողություններ են առաջ բերում եւ ռուսները մեծ հաշվով այսպես ռեստարտի են դրել նաեւ իրենց ռազմարտությունաբերական համալիրը, ռազմական ներուժը տարբեր դիսլոկացիաների մասով եւ այլն, այսինքն թե Ռուսաստանի արևմուտքի մասով որոշակի այսպես զինտեխնիկայի տեղափոխումներ են տեղի ունենում, թե հարավային Կովկասում են որոշակի գործընթացներ տեղի ունենում, ստվերային առումով Միջին Ասիայում եւ ոչ միայն ստվերային առումով։ Բայց ռեալ սպառնալիքը կա, որ կարող է ռազմական վտանգ առաջանալ։ Ռեալ իհարկե կա, բայց այդ սպառնալիքը դեռևս կարողանում են կառավարել։ Ընդ որում, երբ որ ասում են կառավարել, դա նաեւ են գործընկերների կամ այսպես խաղի մասնակիցների հետ են կառավարում, ումից նաև իրենք հաճախ սպառնալիք են զգում իրենց այսպես ազդեցության լծակների թուլացմանը կամ ռեգիոնում այն փորձին, որ նրանք այսպես ներկայացնում են Ռուսաստանի դիրքերը թուլացնելու տեսանկյունից, այսինքն իրենց հակառակորդների հետ գնում են որոշակի կարճաժամկետ կամ միջնաժամկետ պայմանավորվածությունների։ Պետք չի մոռանալ, որ հաճախ հենց պաշտոնական պատասխանատու անձանց շուրթերով նշում են, որ օրինակ հարավային Կովկասում պայմանավորվածությունները այսպես կապված էին մարտավարական իրողություններով եւ կոնկրետ ուժային հարաբերակցությամբ եւ դրանք միգուցե հեռանկարային չեն լինի։ Օրինակ երկրորդ, երրորդ երկրների, օրինակ Ադրբեջանի կամ, չգիտեմ, Պակիստանի ձևակերպումները, ասենք հարավային Կովկասի մասով, դա նաեւ ազդակ է, որ այնտեղ կարող է իրենք ներգրավվածություն ունենան եւ ուժային հարաբերակցությունը որոշակի փոփոխության ենթարկվի։ Ռուսները այդ ամեն ինչի մասով շատ ուշադիր են, ընդ ռուսները շատ ուշադիր են նաեւ մեծ մերձավոր արևելքի մասով, որովհետև հասկանում են, որ այդ անկայունության ծիրերը, այդ գծերը, դրանք այսպես միակենտրոն չեն լինելու, դրանք լինելու են այսպես դուգաների միջոցով եւ այսպես եթե դրանք միաժամանակ պայթեն, դա կլինի վատագույն սցենարը։ Իրենք հիմա նախապատրաստվում են process-ներին, փորձելով կառավարել այն սպառնալիքները, ինչ որ կա։ Պարոն Սարգսյան, տեսեք, տարիներ շարունակ ամերիկյան կողմից Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցներ է կիրառում, իհարկե դա ակնհայտորեն իր բացասական ազդեցությունն է ունենում նաև Ռուսաստանի սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա, նաև ներքաղաքական իրավիճակի վրա, բայց հարց է առաջանում, լավ, 5 տարի, 10 տարի, 15 տարի պատժամիջոցներ, այսպիսի սուր մրցակցություն, մինչև ուր, այսինքն Միացյալ Նահանգների ու Ռուսաստանի մրցակցությունը ու դիմակայությունը, ինչ հեռանկարներ ունեն, եթե հնարավոր է որոշակիորեն կանխատեսել առաջիկա տասնամյակների համար, ով տեղի կտա, ով ինչ զիջումների կգնա, մինչև ուր է գնալու այս մրցակցությունը։ Դե լարվածությունը կարող անընդհատ շարունակվել, ինչպես Սառը պատերազմն է շարունակվում, տասնամյակներ շարունակ, մինչև կողմերից մեկը փլուզվեց, Խորհրդային Միությունը փլուզվեց։ Այդ մրցակցությունը մշտապես է լինելու, որովհետև սրանք երկու գերտերություններ են տարածաշրջանում ազդեցության համար, այս տարածաշրջանում կամ այլ տարածաշրջաններում ազդեցության համար միշտ էլ պայքարել են եւ պայքարելու են։ Եվ սա կարծում եմ շարունակվելու այնքան ժամանակ, քանի կա այդ պայքարը, իսկ այդ պայքարն էլ բավականին երկար է տևելու։ Հետո պետք է հաշվի առնել, որ Միացյալ Նահանգների եւ
Ռուսաստանի ընդհանրություններն են շատ քիչ, շատ ընդհանուր շահեր համարյա չունեն որևէ ուղղությամբ, ամեն ուրեք ունեն իրենք մրցակցություն։ Եթե Միացյալ Նահանգների եւ Չինաստանի հարաբերությունները հազար թելերով կապված են, չէ, տնտեսական, քաղաքական, արդյունաբերական եւ այլն, բոլոր ուղղություններով փոխկապակցվածություն կա, այլ մրցակցում են, բայց փոխկապակցվածություն կա, բայց Ռուսաստանի հետ այդ թելերը շատ քիչ են, շատ ավելի քիչ են եւ երևի թե կարելի է շատ քիչ օրինակներ բերել, որտեղ ռուսներն ու ամերիկացիները կարողանում են էֆեկտիվ աշխատել, գոնե մինչեւ վերջերս Մինսկի խմբում էին աշխատում, այդ քիչ հարթակներից էր, որտեղ նրանք աշխատանք համատեղ կարողանում էին էֆեկտիվ տանել։ Հիմա նոր վերադասավորումների արդյունքում բնականաբար առաջիկա հանդիպումների ժամանակ կհասկանանք երևի թե ինչ փոփոխություններ, դիրքավորումների կարող են լինել եւ կարծում եմ հիմնականում սա է եւ սպառազինությունների պայմանագրի հետ կապված բնականաբար այստեղ էլ ընդհանուր շահեր կան, այստեղ էլ ընդհանուր գործ կանեն, ահաբեկչության դեմ պայքարի հարցում ընդհանուր շահեր կան, սա էլ միգուցե կանեն, բայց ավելի շատ այդ հարաբերությունները իրարից հեռանալու միտում ունեն կամ առնվազն չմոտենալու միտում ունեն, քան ջերմանալու։ Դա այսպես ասած պայթելու վտանգ իրենից ներկայացնում է։ Դե պայթելու վտանգը նայած ինչ ենք հասկանում պայթել ասելով, պրոքսի պատերազմներ, թե ինչ-որ մի բնականաբար դրանք միշտ էլ տեղի են ունեցել, նույն Սիրիան հենց այս նույն հակասությունների մասին էր, ոչ միայն այս երկու պետությունները, այլ այլ ներգրաված կողմերի, այնպես որ բնականաբար մրցակցություն լինելու բոլոր ուղղություններով եւ բոլոր մեթոդներով։ Պարոն Ոսկանյան, Իրան տեղափոխվենք։ Նախքան Բայդենի ընտրվելը շատ փորձագետների կողմից նաև արտասահմանյան կանխատեսվում էր, որ եթե Բայդենը հաղթի, ապա նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո ակտիվություն է դրսևորվելու Իրանի նկատմամբ եւ միգուցե վերադարձ է լինելու Միացյալ Նահանգների կողմից 2015-ի միջուկային գործարքին, որից 18 թվականին Թրամփը դուրս էր եկել։ Բայց կարծես թե պաշտոնը ստանձնելուց հետո Բայդենը այս ուղղությամբ չի շտապում ինչ-որ կտրուկ քայլերի դիմել եւ կողմերը միմյանց են նախապայմաններ ներկայացնում։ Ամերիկյան կողմը Իրանին ասում է նախ դուք վերստանձնեք ձեր պարտավորությունները, նոր կխոսենք սանկցիաների չեղարկման ու մնացած գործընթացների մասին։ Իրանական կողմն էլ հակառակն է պնդում, ասում է նախ դուք սանկցիաները անեք, հետո կխոսենք մնացածի մասին։ Իրականության մեջ անշուշտ Բայդենի նախընտրական խոստումների համատեքստում, եթե մենք դիտարկենք գործընթացը, որոշակի փոփոխություններ կան, այսինքն ըստ էության այն հիմնական ուղերձները, որոնք տրվում են դեպի Իրան, որ Միացյալ Նահանգները հնարավոր է վերադառնա միջուկային համաձայնագիր, ցավոք սրտի չեն իրականանում եւ իրանցիներն էլ բավական կոշտացրել են իրենց դիրքորոշումը, այսինքն կողմերը ամեն դեպքում դատելով ամեն ինչից կարծեք թե փորձում են դիրքավորվել առաջիկա հնարավոր բանակցություններից առաջ կամ այդ բանակցությունների բացակայությունից առաջ, տեսեք այդ դիրքավորումը ընթանում է ոչ միայն ռետորաբանության մակարդակում, այլ նաև կոնկրետ գործողությունների մակարդակում։ Գիտեք, Միացյալ Նահանգները հարված հասցրեց, օդային հարված հասցրեց իրանամետ ուժերին Սիրիա-Իրաքյան սահմանի մոտակայքում, ի պատասխան հարված հասցվեց ամերիկյան արդեն հայտնի դարձած այդ ռազմակայանին Իրաքի տարածքում, եւ այս համատեքստում կողմերը փորձում են ուժեղացնել իրենց դիրքերը ընթացիկ գործընթացներին ընդառաջ։ Իրանական կողմի պահանջը ինչ որ առումով տրամաբանական է, որովհետև գիտեք Իրանը կատարում էր իր բոլոր պարտավորությունները, որոնք ստանձնել էր միջուկային համաձայնագրի արդյունքում եւ Միացյալ Նահանգներն էր, որ Թրամփի վարչակարգի օրոք դուրս եկավ ուղղակի այդ համաձայնագրից։ Հարաբերությունները կտրուկ։ Այո, եւ դրանից հետո միայն իրանցիները սկսեցին աստիճանաբար սահմանափակել իրենց պարտավորությունների կատարումը, ինչը բնական է հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաեւ Իրանում կա բավական մեծ ընդդիմություն կապված ընդհանրապես միջուկային համաձայնության հետ եւ մասնավորապես Իրան Միացյալ Նահանգներ հարաբերությունների հետ եւ եթե որպես իջում է ավելի շատ ընկալվում։ Ըստ էության, տեսեք, Իրանում նախընտրական փուլ է եւ Ռուհանիի կառավարության վերջին շրջանն է, այսինքն մենք ունենալու ենք Իրանում ընտրություններ առաջիկայում եւ մեծ է շանսը, որ արմատական դիրքորոշումներ ունեցող քաղաքական թևը կտոնի հաղթանակ այդ ընտրություններում։ Ոստի նաև սա հաշվի առնելով Ռուհանիի քաղաքական թիմը փորձում է հնարավոր կոշտ դիրքորոշումներ ապահովել իր հաջորդի համար, համենայն դեպս տպավորությունը դա է։ Դրան զուգահեռ բնականաբար իրանցիները փորձում են այլ ուղղություններով էլ իրենց պետության անվտանգությունը բարձրացնել եւ մասնավորապես դա վերաբերում է հատկապես ռազմական ոլորտին։ Գիտեք, այս անցնող իրանական տարին մարտի 21-ին կավարտվի իրանական անցնող տարին նշանակալի էր ընդհանրապես Իսլամական Հանրապետության պատմության առումով զորավարժությունների քանակական եւ որակական աճով եւ սա նաեւ ցուցիչ է այն բանի, որ իրանցիները ռազմատեխնիկական առումով բավական նշանակալի հաջողություններ են գրանցել, ուստի նրանց դիրքորոշումները նաեւ այս տիրույթում պահպանվելու են
որոշակի կոշտության մակարդակում։ Սա չի նշանակում, թե իրանցիները ճկուն չեն եւ չեն գնա համաձայնության, բայց որոշակի նախապայմանների բավարարման դեպքում միայն։ Այսինքն Իրանին պետք է առնվազն քայլ որևէ պատժամիջոցի վերացում, որից հետո իրանցիները կարծում։ Այո, ինչպես նախկինում իրանցիները գնացին այդ համաձայնությանը, բայց արդյունքում ոչինչ չստացան, ընդ որում ոչ միայն Միացյալ Նահանգներից, այլ նաև եվրոպական տերություններից, որովհետև գիտեք, խոսք էր գնում բանկային հատուկ համակարգի ստեղծման վերաբերյալ, որը կրկին չաշխատեց եւ իրանցիները այսօր զուտ ֆինանսական առումով խնդիրներ ունեն, նույնիսկ Հարավային Կորեայի հետ առևտրաշրջանառության արդյունքում ի հայտ եկած գումարները Միացյալ Նահանգների ճնշումների արդյունքում հնարավոր չի լինում տեղափոխել Իրան, որը նաև օգտագործվում է ըստ իրանական կողմի հայտարարությունների սնունդ եւ դեղորայք գնելու վրա։ Իրանական կողմը տարբեր մակարդակի պաշտոնյաների միջոցով հայտարարում է, որ որքան Միացյալ Նահանգները կոշտ միջոցների գնա, ապա նույնքան կոշտ ձևով իրենք են պատասխանելու, բայց կա այն փաստը, որ ամերիկյան պատժամիջոցները մեծ բացասական իմաստով մեծ հետևանքներ են թողել Իրանի տնտեսության վրա, թե ներքաղաքական իրավիճակի վրա։ Իրանը որքան է պատրաստ այս պատժամիջոցային քաղաքականության պայմաններում պահպանել այն դիրքորոշումները, որոնք ունի, եւ արդյոք Միացյալ Նահանգների պատժամիջոցային քաղաքականությունը պահպանել է իր արդիականությունը եւ կա հնարավորություն դրանց միջոցով դրանց պահպանմամբ հասնել որոշակի զիջումների։ Անշուշտ պատժամիջոցները լուրջ վնաս են հասցրել իրանական տնտեսությանը, բայց իրանցիները գնում են բոլորովին այլ ուղով, փորձում են այլ ձևաչափերի համագործակցություն ստեղծել տարբեր այլ կառույցների կամ կողմերի հետ, մասնավորապես Իրանի ԵԱՏՄ-ին միանալու այդ ցանկությունը եւ դրա ուղղությամբ աշխատանքը տեղավորվում է հենց այս տրամաբանության շրջանակներում, այսինքն իրանցիները փորձում են փոխ լրացնել այն բոլոր հնարավոր ռիսկերը կամ մարտահրավերները, որոնք ի հայտ են եկել Իրանի տնտեսության համար երկրի ներսում, այլ ձևաչափերով, այլ շուկաներում ներգրավվածությունը իրենց բարձրացնելու միջոցով, որքանով դա հաջողակ կլինի, այլ խնդիր է, որովհետեւ ըստ էության մենք գործընթացի սկզբում ենք, բայց իրանցիները աշխատում են ջանասիրաբար եւ կա մի կարեւոր առանձնահատկություն։ Իրանական պետության կարևորագույն սյուներից մեկը արժանապատվությունն է։ Իրանցիները կարող են գնալ զիջումների, բայց այդ զիջումները ունեն արժանապատվության սահման, արժանապատվության կարմիր գիծ։ Որն է տվյալ պարագայում։ Կարմիր գիծը Մերձավոր Արևելքում Իրանի որպես գերտերության իրավունքների ճանաչումը։ Իրանցիները համարում են, որ այս տարածաշրջանում իրենք պատմականորեն եղել են գերտերություն եւ այսօր էլ պետք է լինեն գերտերություն։ Բնականաբար դա ուղղակի տեքստով չի հայտարարվում, բայց ավելի գեղեցիկ փաթեթավորմամբ այդ ուղերձները հստակ գնում են Իրանի մշակութային ազդեցության մեծացում տարածաշրջանում, իրանական շահերի ապահովում տարածաշրջանում եւ ի վերջո իրանցիները կարծեք թե այս 40 տարվա պատժամիջոցների արդյունքում անշուշտ տնտեսական առումով տուժել են, բայց կարողացել են հաջողել ավելացնելու իրանական պետության ազդեցությունը միջերկրականից մինչև հնդկական թերակղզի եւ այս համատեքստում անկախ նրանից ինչպիսի տրամադրություններ կան կապված տնտեսական ոլորտի հետ, իմիջիայլոց այդ տրամադրություններն էլ շատ չեն արդարանում, որովհետև ենթադրվում էր, որ տնտեսական ծանր իրավիճակը պետք է բերի բողոքի գործողությունների, որոնց արդյունքում հնարավոր է տապալվի ներկայիս իրանական վարչակարգը, Իսլամական Հանրապետությունը ընդհանրապես, բայց կարծեք թե դա էլ չի աշխատում, հետևաբար իրանցիները գործելու են, կրկնեմ, այդ արժանապատվության կարմիր գծերի շրջանակներում, բայց բնականաբար, ինչպես բնորոշ է Իրանին ընդհանրապես իր պատմության ընթացքում, վարելու են նաև ճկուն քաղաքականություն։ Հիմա Միացյալ Նահանգները, պարոն Սարգսյան, ինչպես պարոն Ոսկանյանը նշում, արդյոք պատրաստ է Մերձավոր Արևելքում հատկապես ճանաչել Իրանի այդ կարգավիճակը։ Դե բնականաբար կարգավիճակը որպես այդպեսին ճանաչման process չի լինելու, բայց ըստ էության արդեն իսկ ճանաչված է կարծում եմ, մրցակցությունը հենց դրա մասին է եւ մրցակցության նպատակը բնականաբար Իրանի ազդեցությունը կրճատելն է, նշանակում է, որ կա ազդեցություն եւ այդ ազդեցությունը մտահոգում է Վաշինգտոնին եւ ամեն ինչ պիտի անեն, որպեսզի այդ ազդեցության ոլորտները նվազեն ամբողջ տարածաշրջանում եւ մեր եւ Մերձավոր Արևելքում եւ այլն, ինչի մասին ամենասկզբում ըստ էության խոսեցի։ Միջուկային գործարքին վերադարձ լինելու է թե ոչ։ Ես կարծում եմ, որ Բայդենի վարչակազմը դրան պատրաստ է, բայց արդեն գործընկերս նշեց, թե ինչ նախապայմաններ կան եւ ինչ կարմիր գծեր կան Իրանի Իսլամական Հանրապետության համար, մանավանդ որ այդ համաձայնագիրը ամբողջությամբ իրանական կողմը կատարում էր եւ այստեղ մեղքը բացառապես Միացյալ Նահանգներինն էր, որ որոշեցին, որ պետք է դուրս գալ համաձայնագրից, հաշվի առնելով ինչ-ինչ շահեր, սա Թրամփի վարչակազմի առաջնահերթություններից էր։
Ընդհանրապես այստեղ կարևոր է նաև բնականաբար Իսրայելի գործոնը եւ Թրամփը կարծում եմ Միացյալ Նահանգների պատմության ամենաիսրայելամետ նախագահն է եղել, ավելինը մենք չենք տեսել դեռևս եւ բնականաբար նաև սա հաշվի առնելով համաձայնագրից դուրս եկավ Միացյալ Նահանգները միակողմանիորեն եւ բնականաբար ինչ որ մի բան հիմա Միացյալ Նահանգները պետք է տան, որպեսզի մտնեն այս համաձայնագրի բանակցային սենյակ, ինչպես ասում են, եւ փորձեն Իրանի հետ նորից ինչ որ ընդհանուր հայտարարի գալ։ Միացյալ Նահանգներ-Թուրքիա հարաբերություններին անցում կատարենք, հարաբերությունները շարունակում են լարված մնալ, ռուսական հակաօդային պաշտպանության S-400 համակարգերի ձեռքբերման պայմանավորված, ամերիկյան կողմը պատժամիջոցներ է կիրառում, Թուրքիայի հանդեպ, որը ՆԱՏՕ-ի անդամ պետություն է, եւ պատժամիջոցների տակ է հայտնվել հատկանշական է Թուրքիայի ռազմարդյունաբերության ոլորտը եւ ռազմարդյունաբերական կոմիտեի ղեկավարի նկատմամբ է նաեւ անձնապես ու այլ պաշտոնյաների նկատմամբ են պատժամիջոցներ սահմանվել։ Սա արդյոք բարդ իրավիճակ չի ստեղծում եւ Թուրքիային փակուղու մեջ չի մտցնում եւ արդյոք ամերիկյան կողմը ինչի է ձգտում այս ամենով, փորձում է զիջումներ կորձել եւ Թուրքիային վերադարձնել այն հունը, որ ամենայն դեպս նախորդ տարիներին եղել է, նկատի ունեմ Թուրքիայի կանխատեսելի քաղաքականությունն ու Թուրքիայի միջոցով իր շահերն առաջ մղելու հնարավորություն ստանալը։ Դե S-400 համակարգերը վերջին ակորդն են իրականում, որովհետև մինչև էլ Թուրքիայի քաղաքականությունը արդեն էլի ծրագրի սկզբում նշեցի, թե ներքին եւ արտաքին քաղաքական ուղղությամբ ամբողջությամբ հակասում էր Վաշինգտոնի պատկերացումներին, այդ տարածաշրջանային իրողությունների վերաբերյալ, դե բնական էր, որ Վաշինգտոնը պետք է ինչ-որ ամենահարմար առիթը գտներ, ամենալեգիտիմ առիթը գտներ պատժամիջոցները կիրառելու համար, որովհետև սուվերեն Թուրքիան ունի սուվերեն քաղաքականություն, չես կարող իր սուվերեն քաղաքականության վրա պատժամիջոց կիրառես, նույնիսկ եթե ինքը ռազմավարական դաշնակիցն է եւ այլն, այսինքն այդ S-400-ները ընդամենը վերջին ակորդն են, որոնք որ պատժամիջոցները առաջ քաշեցին, բայց դրանք վերջինը չեն լինելու, կլինեն, էլի կարծում եմ պատժամիջոցներ, չեն լինի այդքան խորության, չեն լինի այդքան լուրջ, կլինեն մակերեսային պատժամիջոցներ, բայց Միացյալ Նահանգներում կա այդ ընկալումը, որ Թուրքիան շարունակում է մնալ ռազմավարական դաշնակից եւ տպավորությունը այնպիսին է, որ Վաշինգտոնում սպասում է, որ նա հետ է վերադառնալու ի շրջանս յուր, այսպես ասենք, այսինքն հետ է վերադառնալու այն տրամաբանության մեջ, որի մեջ որ դաշնակիցները սովորաբար համագործակցում եւ աշխատում են։ Այսինքն եթե վերադառնալու շնորհիվ ինչի, շնորհիվ կամ միջոցով այն պատժամիջոցների կամ այն սահմանափակումների, որով փորձելու է Միացյալ Նահանգները վերադարձնել Թուրքիային այդ։ Չէ, ես կարծում եմ ընդհանուր շահերի աշխարհագրությունը եւ ընդհանուր շահերի ընդհանուր տրամաբանությունը, երբ որ համընկնի, բնականաբար արդեն կլինի վերադարձ որպես այդպիսին։ Այս պահի դրությամբ հաշվի առնելով ներկա իրավիճակը, Միացյալ Նահանգները թե Մերձավոր Արևելքում, թե Սևծովյան տարածաշրջանում, թե որոշակիորեն նաև մեր տարածաշրջանում իր քաղաքական շահերն ու առաջնահերթությունները հնարավորության սահմաններում միայն ինքն իրենով է առաջ մղում։ Երբ որ շահերդ առաջ ես մղում, դա միայն ուղղակի աշխատանք չէ, նաև անուղղակի աշխատանք է շահերը առաջ մղելու ամենատարբեր տարածաշրջաններում, այդ թվում ռազմավարական դաշնակցի միջոցով։ 90-ականների սկզբին օրինակ մեծ էր հույսը Միացյալ Նահանգների, որ Թուրքիայի միջոցով իր շահերը այստեղ կարողան ավելի էֆեկտիվ առաջ մղել, որովհետև Ռուսաստանը տնտեսապես եւ քաղաքականապես կործանված էր, քայքայված էր, այսինքն Ռուսաստան չկար խորհրդային միության փլուզումից հետո անմիջապես, բնականից պատմական շանսեր ազդեցություն է տարածաշրջանում ձեռք բերելու բնականաբար հաշվի առնելով նաև իրանական գործոնը եւ հիմնական խաղացողներից մեկը այստեղ կարար Միացյալ Նահանգների համար Թուրքիան լինել որպես ռազմավարական դաշնակից, մանավանդ որ հայ-թուրքական process այն ժամանակ կար 90-ականների ամենասկզբում անկախությունից հետո հայ-թուրքական process կար եւ գիտեք մեր պետության արտաքին քաղաքական օրակարգում չկային Թուրքիային նյարդայնացնող հիմնական հարցերը, խոսքը ցեղասպանության ճանաչման մասին է, տարածքների վերաբերյալ ինչ-որ հայտարարությունների մասին եւ այլն, այսինքն այս առումով այն ժամանակ այդ մոտեցումը կար, որ սպասարկեն Միացյալ Նահանգները իրենց շահերը, նաև իրենց ռազմավարական դաշնակցի Թուրքիայի միջոցով։ Հիմա բնականաբար դա հնարավոր չէ, որտեղ ժամանակները փոխվել են, բայց բնականաբար կային այլ գործիքներ եւ կա այլ գործիքակազմ դրան հասնելու համար։ Պարոն Վևոնդյան, Միացյալ Նահանգներ-Թուրքիա հարաբերությունների տեսանկյունից նաև հետաքրքրական է Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների հանգամանքը։ Ձեր գնահատմամբ Ռուսաստանն ու Թուրքիան այս պայդրությամբ որոշակի հարցերում համագործակցում են նպատակ ունենալով խորացնել ռազմավարական առումով հարաբերությունները, թե պարզապես սա պահի թելադրանքն է եւ դրա վրա ազդեցությունն նաև այն հանգամանքը, որ երկուսն էլ խնդիր ունեն Միացյալ Նահանգների հետ։ Այսինքն Թուրքիան որոշակի հակասություններ, խնդիրներ ունի, փորձում է իր կախվածությունը նվազեցնել Միացյալ Նահանգներից, Ռուսաստանը այդ հանգամանքն օգտվելով փորձում է Թուրքիայի միջոցով Ամերիկայի ազդեցությունը սահմանափակել իր սահմանների շրջակայքում։ Ինչպես ես իմ նախորդ խոսքում նշեցի, ռուսները այսօր այսպես
հարաբերվում բանակցում են, նաև իրենց գիտակցելով որ իրենց սպառնալիք է գալիս այնպիսի այսպես երկրներից, ինչպիսին Թուրքիան, հա։ Որտեղ մեծ հաշվով Թուրքիան ինքը անկայունություն արտահանող երկիր է դարձել եւ դրանով նաև գերտերության շահերի կարգավիճակի այսպես ֆունդամենտ է փորձում ավելի լցնել, հա, ամերիկյան գործոնը իհարկե ինչ-որ էլեմենտների մասով նրանց ինչ-որ դիրքորոշումներ այսպես մերձեցնում է, հա, միգուցե մերձեցում է ճակերտների մեջ, բայց ես կարծում եմ այստեղ ուղղակի ուժային հարաբերակցության փոփոխման խնդիր է երկուսի միջև, հա, ու երբ որ հասկանում են, որ այսպես դաշտը ազատ է եւ կա հնարավորություն դիրքավորվելու առումով, թեկուզ իրար հետ մրցակցելով, նրանք գնում են այդ մրցակցությանը եւ վերջում գալիս են ինչ-որ մի պարիտետի, ինչ-որ մի պայմանավորվածության։ Պայմանավորվածությունը չեմ կարծում, որ հեռանկարային է եւ երկարաժամկետ, ինչ-որ իրողությունների մասով, որովհետեւ այնուամենայնիվ թուրքական ախորժակը բավական մեծ է եւ հեռանկարային, այստեղ պետք է հասկանալ ռուսական ռեսուրսները որքան կձգեն, որովհետեւ Ռուսաստանի նկատմամբ այսպես աշխատանքը նաև ցանցային բովանդակություն ունի, այսպես տարբեր անկայունության գոտիների ձևավորում եւ դրանցով այսպես մաշեցման քաղաքականություն, ինչ-որ մի փուլից հետո կարծում եմ ամերիկյան ու թուրքական շահերը գոնե այդ կտրվածքով իհարկե կհամընկնեն, իհարկե այստեղ պետք է առաջնահերթություններն ու երկրորդային էլեմենտները տարբերակել, որտեղ այնուամենայնիվ Թուրքիան ռուսների հետ հարևան երկիր է, ռեգիոնալ երկիր է, ԱՄՆ մի փոքր այլ տարածաշրջանում է, չնայած ներգրավվածություն ունի ռազմատեխնիկական առումով։ Այստեղ խնդիրը նաև երրորդ երկրների հարաբերություններն են ռուսների հետ, օրինակ Իրան-Ռուսաստան փոխհարաբերությունները եւ ռեգիոնից դուրս գտնվող այլ երկրների հետ, ասենք չինական էլեմենտ, Հնդկաստան, չգիտեմ, Պակիստան եւ այլն։ Այստեղ խնդիրը միայն ամերիկյան իրողությամբ չի պայմանավորված։ Եթե մենք հիշում ենք այս մի քանի ամիս առաջ տեղի ունեցող պրոցեսների թուրքական ակտիվացումը եւ հայտարարությունները, փաստացիորեն Էրդողանը ասում էր Ռուսաստանին էր դիմում, եկեք ռեգիոնը բաժանենք մեր մեջ, հա։ Ու փաստացիորեն այդ ուղղությամբ ինչ-որ քայլեր տեղի ունեցան, հա, ես չեմ կարծում որ process-ը ավարտվել է, process-ը շարունակական է լինելու, որտեղ այստեղ բազմաթիվ կիսատ մնացած հարցեր կան, այդ նաև թե Հայաստանի հետ կապված, թե Արցախի խնդրի հետ կապված, թե Ադրբեջանի ապագայի հետ կապված, որովհետև երբ որ մենք ասում ենք Թուրքիա եւ դիտարկում ենք այս process-ները, պետք է հասկանանք, որ այդ Թուրքիան ոնց որ թե շարունակություն է ուզում ունենա Ադրբեջան պետության տեսքով, եւ վերջի արդյոք Ադրբեջանը ինքնիշխան երկիր է։ Այս երևույթի նկատմամբ ազդեցությունը շոշափելիորեն մեծացել է եւ Իլհամ Ալիևը այդ այսպես ներքին կոմպրոմիսին կամ չգիտեմ արկածախնդրությանը գնաց։ Այստեղ Միացյալ Նահանգները այս process-ի նկատմամբ ինչ վերաբերմունք ունի, որտեղ մեծ հաշվով երբ որ խոսում ենք Ադրբեջանի մասին, մենք խոսում ենք մի երկրի մասին, որը կոմունիկացիոն ուղիների աղբյուր է հանդիսանում եւ նաեւ միջնորդ երկիր է հանդիսանում։ Այստեղ բազմաչափ կոմբինացիաներ կան եւ միայն ամերիկյան էլեմենտով իհարկե դա պայմանավորել ճիշտ չի լինի, բայց ինչ որ դրվագային գործոններ իհարկե կապ ունեն Միացյալ Նահանգներ Թուրքիա եւ Միացյալ Նահանգներ Ռուսաստան հարաբերությունների հետ։ 3-4 օր առաջ Թուրքիայում կատարվեց Թուրքիայի պատմության մեջ առաջին ատոմակայանի 3-րդ էներգաբլոկի շինարարական աշխատանքների մեկնարկը, որին Թուրքիայի եւ Ռուսաստանի նախագահներն էին թեկուզ հեռակապով, բայց մասնակցում, բավական հետաքրքրական է այս հանգամանքը, որտեղ շատ փորձագետների կանխատեսմամբ Էրդողանը Թուրքիայում առաջին պատմության մեջ ատոմակայանը բացելով այլ հեռահար նպատակներ միգուցե ունի եւ միգուցե հեռանկարում սա փորձում է հիմք նախապատրաստել ենթադրենք միջուկային տեխնոլոգիաների մշակման տեսանկյունից։ Ռուսաստանի ակտիվ ներգրավում այս գործընթացում հաշվի առնելով որ ռուսական Ռոսատոմ ընկերությունն է շատ ակտիվ համակարգելու այդ աշխատանքները։ Սրանով Ռուսաստանը արդյոք ավելի չի մտնում թուրքական տնտեսություն եւ արդյոք վերահսկողության լուրջ մեխանիզմներ սրանով ձեռք չի բերում։ Եվ միգուցե արդյոք այս համագործակցություն ատոմակայանի կառուցում եւ այլը հեռահար նպատակով Ռուսաստանը փորձում է ինչ-ինչ գործընթացներ կանխել, թե սա պարզապես տնտեսական համագործակցություն է։ Ընդհանուր առմամբ մենք ունենք առնվազն պատմական մի շարք դրվագներ, երբ որ երկու երկրներ իրար հետ ակտիվ մրցակցելով, ավելին ասեմ Սիրիայում իրար հետ բախվելով եւ հայտնի մի շարք դրվագների հիշում եք կարծեմ ռուսական ինքնաթիռի խոցումը եւ այլն, դրան զուգահեռ տեղի ունեցել օրինակ այս համակարգերի վաճառք, ասենք Թուրքիան հանդիսանում է, Ռուսաստանը հանդիսանում է թուրքական գյուղատնտեսական ապրանքների համար կարևոր այսպես դաշտ, շուկա։ Հիմա ատոմակայանների հերթն է, բայց դա նոր իրողություն չի, կարծեմ 1 տասնյակից ավել այդպիսի մտքեր կային գոնե այսպես հանրայնացվում էին։ Ռուսները այդ թեման առաջ գծեցին այն առումով, որ փաստորեն մենք այսպիսի քայլ ենք անում եւ դրա պատասխանը պետք է լինի կարծես թե համարժեք, այսինքն ախորժակը պետք է զսպվի, բայց կարծես թե կյանքը ցույց է տալիս, որ թուրքական ախորժակը սովորաբար ուտելուց բավական ավելի է մեծանում եւ process-ներ կարծեմ ռուսները հասկանում են այդ ամեն ինչը ու թուրքերը կարող են ինչ-որ մի դրվագով համագործակցել, ինչ-որ այլ դրվագով բավական սուր մրցակցել եւ ավելին ասեմ խոցել եւ փորձել
թույլատնել Ռուսաստանի ինչ-որ դիրքեր, հրապարակային քաղաքականության մեջ այդ մեսիջները մենք հաճախ ենք տեսնում, իսկ իրական քաղաքականության մեջ, որը այսպես Վարագուրյան կողմում է, այդ մրցակցությունը իհարկե շատ սուր է ու կարծում եմ, որ ռուսները նոր դաշտեր են իրենց համար փնտրում, հատկապես նաև այս պատժամիջոցների շրջանակներում եւ փորձում են այնտեղ ռեալիզացվել եւ ինչ որ օգուտներ բերել իրենց համար։ Ընդհանուր առմամբ ռուսները հասկանում են, որ միայնակ պայքարել տարբեր այսպես նախաձեռնությունների ցանցերի եւ պետությունների դեմ, ովքեր հստակ հետեւական քաղաքականություն են իրականացնում իրենց այսպես դոմինանտության կամ ուժային հարաբերակցության փոփոխության նկատմամբ այն ռեգիոններում, որտեղ իրենք իհարկե առաջին համարով են խաղում, բավական դժվար է լինելու եւ փորձում են ամեն մեկի հետ ինչ-որ իրավիճակային լուծումներ ստանալ, բայց հասկանալով, որ մեծ հաշվով process-ը գնալու է բավական գնալու է սրացման, թե դա կլինի այսպես դրվագային պատերազմներով, թե այլ որակի պատերազմներով, այդ արդեն այսպես կտեսնենք։ Կոնկրետ օրինակով խոսենք Արցախյան պատերազմից հետո Արցախի այն հատվածում, որում է վերահսկողության ներքո ռուսական խաղաղ ուժեր են տեղակայված, կանխատեսում ունեք, որ ինչ որ պահի կարող է ռուս-թուրքական հարաբերությունների սրացումը հենց Արցախ, հենց Հայաստանի տարածքի ենթադրենք տեղափոխվել, թե դրա հավանականությունը ցածր է հաշվի առնելով մի շարք հանգամանքներ։ Միջնորդավորված թեկուզ բախման հավանականություն կա։ Իրավիճակը ընդհանուր առմամբ ռուսական խաղապահների կարգավիճակը հիմա հստակ չի։ Նախ պետք է դա ֆիքսենք, որովհետև այնտեղ տարակարծություններ կան հայկական եւ ադրբեջանական մոտեցումների մասով, հա։ Դա ենթադրում է իհարկե տարաբնույթ ձևակերպումներ։ Եթե մենք ուշադիր հետևում ենք ներհայաստանյան դիսկուրսին եւ Ադրբեջանում որոշակի շրջանակների կարծիքների խաղապահների ընդհանրապես տեղակայման անհրաժեշտության նրանց օգտակարության, այդ առումով էլ բազմաթիվ հարցեր են առաջ գալիս, հա։ Ես կարծում եմ, ես գոնե չեմ բացառում, որ ինչ-որ հետևողական քայլեր են լինելու, ապա լեգիտիմացնելու խաղապահների գոյությունը, բայց այդ ապա լեգիտիմացումը դա այսպես անհրաժեշտ, բայց բավարար քայլ չի, որպեսզի ռուսական էլեմենտը այս ռեգիոնից դուրս գա, ավելին ասեմ, ռուսական էլեմենտը այս պատերազմի արդյունքում փաստորեն շոշափելիորեն մեծացրել է իր ներգրավվածությունը ռեգիոնում, առնվազն այսպես կոչված խաղապահների ֆորմատով եւ չեմ կարծում, որ խաղապահների խնդիրը միայն Արցախում իրավիճակի կայունության ապահովումն է, նա շատ ավելի այլ կայունացնող դերակատարում ունի դեպի հարավ պրոցեսների տեսանկյունից։ Ես չեմ բացառում, որ կարող են տեղի ունենան կտրուկ սրացումներ, այդ թվում նաեւ ռազմական էլեմենտի ներգրավվածությամբ, բայց պետք է հասկանալ, որ դա նաև արտացոլում է այն շահերի բախումը եւ մրցակցությունը, ինչ որ այսօր կա եւ Հայաստանի սուբյեկտայնության դադարեցման իրողություն, այսինքն մենք մեծ հաշվով այս process-ների մեջ ավելի շատ օբյեկտ ենք, քան սուբյեկտ եւ հետեւաբար նաև մեր շահերի եւ անվտանգության տեսանկյունից շատ այլ երկրներ են հանդես գալիս, այդ թվում նաև Ռուսաստանը։ Պարոն Ոսկանյան, Իրանի կողմից որոշ ժամանակ առաջ հայտարարություն եղավ, որի մասին ավելի վաղ խոսեցիք, որ պատրաստվում է Իրանը անդամակցել Եվրասիական տնտեսական միությանը։ Ինչ կարծիք ունեք Ռուսաստանի հետ հարաբերությունների որոշակի խորացումը Իրանի համար ռազմավարական հերական նպատակ ունի, թե սա նաև ազդեցություն է կրում հենց Միացյալ Նահանգների հետ ունեցած սրված հարաբերություններից։ Ի վերջո, եւ Իրանը առհասարակ Միացյալ Նահանգները, Ռուսաստան նաև աճող մյուս գերտերության Չինաստանի այս մրցակցության պայմաններում ինչպես եւ որտեղ է իր տեղը պատկերացնում։ Տեսեք, իրանցիները առաջնորդվում են նախ եւ առաջ բնականաբար իրենց պետության շահերով, իսկ այդ շահը թելադրում է ունենալ գերտերության կարգավիճակով Իրան։ Գերտերության կարգավիճակով Իրանը չի ընդհանրում որևէ այլ գերտերության հետ ոչ զուգահեռ հարաբերությունների արկայություն, այսինքն ենթադրել, թե իրանցիները ԵԱՏՄ են մտնում կամ ցանկություն ունեն ԵԱՏՄ-ում հայտնվել, ասեմ այսպես, երկրորդական պետության կարգավիճակով առաջնայինությունը թողնելով Ռուսաստանի Դաշնությանը, սխալ կլինի։ Իրանցիները փորձում են աշխարհի ցանկացած կետում հանդես գալ հավասարը հավասարի սկզբունքով եւ շատ դեպքերում դա նրանց հաջողվում է։ Ուստի իրանական մերձեցումը կամ մերձեցման հնարավորությունը ԵԱՏՄ շրջանակներում ավելի շատ ունի դաշնակցային մերձեցման նպատակ, քան ասեմ այսպես հովանու ձեռքբերում։ Իրանցիները պատրաստ են նաև տնտեսական ոլորտում մրցակցային լուրջ հնարավորություններ ի ցույց տնել այս հատվածում, հաշվի առնելով այն, որ Իրանի տնտեսությունը շատ ոլորտներում ուղղակի ինքնաբավ է։ Մյուս կողմից ակնհայտ է, որ Միացյալ Նահանգների ճնշումներն են, նաև պատժամիջոցային ճնշման քաղաքականությունն է, որ ստիպում է Իրանին որոշ դեպքերում գնալ նման համագործակցային ձևաչափերի մասնակցության։ Ես չեմ կարծում, որ եթե չլիներ Միացյալ Նահանգների պատժամիջոցային քաղաքականությունը, Իրանը այս մակարդակի
ներդաշնակման կարիք կունենար ԵԱՏՄ-ի հետ, որովհետև գիտեք արդեն իսկ կա որոշակի ներդաշնակման համակարգ ազատ առևտրի մասին համաձայնություն։ Մյուս կողմից Իրան-Չինաստան հարաբերությունները, եթե մենք փորձենք դիտարկել, գիտեք տեղեկատվություն կար, որ Չինաստանը պատրաստվում է խոշորագույն ներդրումներ կատարել իրանական տնտեսության մեջ, դրա դիմաց ստանալով որոշակի արտոնություններ, աշխարհաքաղաքական մակարդակի արտոնություններ, թե ինչպիսի վիճակում է այժմ այդ գործընթացը, այդքան էլ պարզ չէ, ամենայն դեպս սկզբնապես հայտարարություններ եղան, բայց դրա ընթացքի մասին տեղեկատվությունը շատ սուղ է, այսինքն այս հատվածում եւս իրանցիները փորձում են փոխ լրացնել այն բացերը, որոնք ստեղծվել են ամերիկյան ճնշման պատժամիջոցային այս ամբողջ համակարգերի ընթացքում, բայց սա չի նշանակում, որ Իրանը դադարում է միայն, ասեմ այսպես, կամ Իրանը դառնում է մի պետություն, որը սահմանափակվում է եւ փորձում է պաշտպանողական քաղաքականություն վարել, ամենևին ոչ։ Գիտեք, որ իրանցիները իրենց դիրքերը ամրապնդում են Մերձավոր Արևելքի ողջ տարածաշրջանով անխտիր, սկսած Եմենից, վերջացրած նաև Կենտրոնական Ասիայի նկատմամբ այժմ հավակնություններով, նկատի ունեմ իրանական ազդեցության աճի համատեքստում են այդ հավակնությունները, հաշվի առնելով թուրքական նկարտումները նաև, եւ Հարավային Կովկասի ուղղությամբ իրանական արտաքին քաղաքական օրակարգում Հարավային Կովկասը այս Արցախյան վերջին պատերազմից հետո ավելի առաջնային դիրք է ստանձնել, քան ուներ մինչև այս պատերազմը, որովհետև մինչև պատերազմը եւ մինչև այս վերջին զարգացումները Հարավային Կովկասում ընթացող գործընթացները, նաեւ Արցախյան հակամարտությունը իրանական արտաքին քաղաքական օրակարգում ամենևին վերին սանդղակներում չէին։ Հիմա կարելի է ասել, որ եթե ոչ առաջնային, ապա այդ սանդղակի վերին հատվածում են, ինչը թույլ է տալիս խոսելու այն մասին, որ իրանցիները եւս փորձելու են ավելի լայն ներգրավվածություն ունենալ նաև Հարավկովկասյան տարածաշրջանում, այդ թվում նաև Հայաստանում։ Տեսեք, աշխարհում մի պետություն կար, որը հստակորեն հայտարարեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է եւ դա Իրանն էր։ Որևէ այլ պետություն նման հայտարարություն չի արել։ Ուստի այս համատեքստում ինչ որտեղ դա տխրեցնող է, որ մենք հասել ենք այնտեղ, որ մեր տարածքային ամբողջականությունը կարող է հարցականի տակ դրվել, մյուս կողմից էլ ինչ որ առումով հուսադրող, որ հարավային մեր հարևան պետությունը ունի նման մոտեցում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Չինաստանին անդրադառնանք, պարոն Սարգսյան, պահորություն կարող է ստեղծվել, որ Միացյալ Նահանգներ Չինաստան հարաբերությունները մեզ չպետք է հետաքրքրեն, բայց դա գլոբալ առումով մեծ ազդեցություն է գործում մեծ տերությունների հարաբերությունների վրա եւ պրոյեկտվում է նաեւ մեր տարածաշրջանում։ ԱՄՆ պետքարտուղարը վերջերս մի քանի անգամ է խոսել իհարկե Չինաստանի նկատմամբ արվող քաղաքականության մասին, առաջարկում եմ կարճ հատված դիտել եւ շարունակել։ We will manage the biggest geopolitical test of the 21st century, our relationship with China. Միացյալ Նահանգներ Չինաստան հարաբերությունները մեր ամենամեծ մարտահրավերն են 21-րդ դարում։ Չինաստանը միակ պետությունն է, որը միջազգային կայուն համակարգին մարտահրավեր նետելու տնտեսական, դիվանագիտական, ռազմական ու տեխնոլոգիական հնարավորություններ ունի։ Մեր հարաբերությունները Չինաստանի հետ մրցակցային կլինեն, երբ պետք լինի, համագործակցային, երբ դա հնարավոր կլինի, իսկ որպես հակառակորդի կդիտարկենք նրանց, երբ դա անհրաժեշտ լինի։ Բայդենի վարչակազմի մոտ կա շեշտադրում, որ Չինաստանը այս պայդերությամբ ավելի մեծ սպառնալիք է իրենից ներկայացնում, քան Ռուսաստանը եւ տպավորություն է ստեղծում, որ Ռուսաստանը այդ մրցակցության պայմաններում առնվազն հրապարակային հայտարարությունների մակարդակում ավելի երկրորդական պլան է մղվել, քան Չինաստանը։ Միացյալ Նահանգներ Չինաստան մրցակցությունն ուր է տանում։ Բնականաբար Չինաստան աշխարհի միակ պետությունն է, որ մարտահրավեր է նետել Միացյալ Նահանգներին գլոբալ գերտերության կարգավիճակի առումով, այսինքն Չինաստանը երկրորդ պետությունն է, որ դառնում է գլոբալ գերտերություն, այսինքն կան գլոբալ գերտերություններ եւ տարածաշրջանային գերտերություններ, այդ տեսություն կա գլոբալ տերությունների։ Հիմա այստեղ իրավիճակը կայանում է նրանում, բարձրությունը կայանում է նրանում, որ փոխկապակցվածությունը շատ մեծ է Չինաստանի եւ Միացյալ Նահանգների, դրա համար Չինաստանի դեմ այդ տնտեսական պատժամիջոցները կիրառելի չեն Միացյալ Նահանգների կողմից, հետեւաբար նաև գործիքակազմ ազդեցություն ունենալու Չինաստանի վրա ավելի քիչ եւ սահմանափակ է։ Բնականաբար Չինաստանին փորձում են խփել այլ ուղղություններով, մարդու իրավունքներ, կրոնական ազատություն, տարածքային ամբողջականության խնդիրներ մեկու մեջ, այսպես ասենք, առաջ քաշելով, խոսքը թե Տիբետին է վերաբերում, թե վերաբերում է ուգուրների խնդիրներին, թե Թայվանին է վերաբերում, այսինքն այս ուղղությամբ բնականաբար գտել են Չինաստանի
Չինաստանի թույլ կողմը եւ հենց այս չինական այս թույլ կողմին էլ փորձում են ուրեմն խփել եւ ոչ միայն Միացյալ Նահանգները, կան նաեւ այլ պետություններ, բայց նորից եմ ասում, այս պետությունները այնքան փոխկապակցված են, որ շատ բարդ է լինելու իրանք իրարից տարանջատել, թե տնտեսապես են փոխկապակցված, թե քաղաքական առումով են փոխկապակցված եւ որքան էլ լինի այդ անդունդը տարբերությունը իրաց մեջ, այդուհանդերձ կապող թելերը շատ ավելի շատ են, քան Ռուսաստան եւ Միացյալ Նահանգները, ինչպես արդեն նշեցի, բայց ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգներում կա ցանկություն չինացիների հետ ավելի սերտ համագործակցության, տնտեսական համագործակցության, որ ըստ Միացյալ Նահանգների բերել է նաեւ քաղաքական հարաբերությունների մակարդակի բարձրացման, բայց նորից եմ ասում, թույլ տեղերը գտնեն եւ այդ թույլ տեղերին կշարունակեն անդադ խփել։ Հայ-ամերիկյան հարաբերություններ այս պայդրությամբ որևէ հեռանկար ունեն։ Չունեն, որովհետև պատմականորեն ամենացածր մակարդակի վրա են գտնվում եւ որևէ նախադրյալ չկա, որ մեր երկիրը ցանկանում է Միացյալ Նահանգներից։ Խնդիրը մեր կողմից է, թե Միացյալ Նահանգների հետաքրքրությունն է բացակայում մեր նկատմամբ։ Մենք փոքր պետություն ենք, մենք պետք է նախաձեռնողականությամբ հանդես գանք, ինչ-որ բաներ առաջարկենք, ինչ-որ բաներ քննարկենք, ինչ-որ մոտեցումներ ներկայացնենք, բայց ես կարծում եմ մեր երկրում նման ցանկություն չկա եւ նաեւ նոր դեսպանի նշանակման տրամաբանությունը դիտարկելով, ես կարծում եմ, որ գիտակցաբար այդ կողմի հետ տարվող քաղաքականությունը կամ հնարավոր երկխոսությունը գնալու է դեպի մինիմալ է։ Բայց չէ՞ որ Միացյալ Նահանգները Մինսկի խմբի համանախագահող պետություն է եւ առաջիկայում բանակցային գործընթացը, այսպես ասած, ռեստարտի ենթարկելու խնդիր կա ու ես վստահ չեմ, որ այդ խնդիր մեր իշխանությունները իրենց առջև դրել են եւ ես վստահ չեմ, որ բանակցությունները ցանկալի են մեր իշխանությունների համար, ամենայն դեպս այդպես սիգնալներ բացարձակ չեն գալիս, այսինքն Ղարաբաղի հարցի կարգավորման գոնե այս վիճակում կարգավորման վերաբերյալ որևէ ռազմավարական մոտեցում չկա, այսինքն վստահ եմ, որը մեկս չգիտենք, թե մեր իշխանությունը ինչ է ուզում Ղարաբաղի հարցում։ Ուզում են անկախություն ճանաչել, չեն ուզում ճանաչել, ուզում են միանա Հայաստանին, չեն ուզում միանա Հայաստանին, ուզում են բանակցել, ինչի մասին են բանակցելու կամ ինչի մասին։ Այսինքն եթե մեր կողմից հստակ ձևակերպումներ չկան, Միացյալ Նահանգների կողմից էլ հստակ առաջարկներ չեն կարող լինել։ Ցանկացած այլ պետություն, եթե կարող եմ օրինակ բերել, եթե մենք ինքներս չենք կարող մեր շահերը ապահովենք, բնականաբար ուրիշները չեն կարող, չէ՞, մեր փոխարեն կռիվ անեն կամ մեր փոխարեն ինչ-որ այլ պետության հետ հարաբերություններ փչացնեն, առաջի հերթին մենք պետք է անենք։ Այ պարոն Ոսկանյանի բերած օրինակը լավն էր։ Իրանը ինչ է ասում, ասում է, եթե դու չես կարողանում քո տարածքային ամբողջականությունը պահպանել, գոնե բոլորը պետք է իմանան, որ դա իմ կարմիր գիծն է։ Հիմա նույնն էլ էստեղ է, այսինքն եթե դու չես կարող ոչ մի բան անես, էլ ինչի մասին է խոսքը, ինչ որ մեկը քո փոխարեն չի գալու անի, չէ՞։ Հա, կարմիր գծեր ունի իր շահերով պայմանով, բայց քո փոխարեն ոչ մեկ ոչինչ չի անում։ Դեպքում մենք մի կողմ դրած այս պայն ինչ է արվում կամ ինչ չի արվում։ Ինչ է հնարավոր անել եւ ինչ կարող ենք մենք առաջարկել, որ Միացյալ Նահանգների կողմից էլ շահագրգռվածություն լինի որոշակի համագործակցություն զարգացնելու։ Եթե Հայաստանի իշխանությունները վախենում են Միացյալ Նահանգների հետ ունենան քաղաքական խորը երկխոսություն, ապա պետք է տնտեսական երկխոսություն սկսեն, ներդրումներ բերեն, առևտուր զարգացնեն, չգիտեմ, հատուկ պայմաններով ամերիկյան ներդրումներ փորձեն բերել, չնայած իհարկե խոսում էին, որ Հայաստանում լինելու են հեղափոխությունից հետո խոշոր ներդրումներ, ամերիկյան ներդրումներ, բայց ոչ միայն խոշոր, ոչ միայն միջին, նաև փոքր ներդրումներ Հայաստանում չեն եղել, որովհետև մենք դրա համար պարարտող չենք նախապատրաստել, ամերիկյան բիզնեսներն էլ Հայաստանում խնդիրներ ունեն, այնպես որ ես անկեղծ ասած այստեղ լուրջ հեռանկար այս առումով չեմ տեսնում։ Պատերազմից հետո փաստ է, որ Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանում շատ ավելի մեծ է բազմաթիվ պատճառներով։ Սա որևէ կերպ կապ ունի նրա հետ, որ ենթադրենք Հայաստանը Միացյալ Նահանգների հարաբերություններում զարգացում չի գնում։ Թե սա այնքան էլ բուն պատճառը չէ այս ամենի, պարոն Ղևոնդյան։ Ռուսաստանի դերի փոփոխությունը, նրա ազդեցության աճը ուղղակի արտացոլում է ռեգիոնալ ռազմաքաղաքական իրողությունները, արտացոլում է Հայաստանի արտաքին չքաղաքականությունը, այսինքն չբալանսավորված քաղաքականությունը առհասարակ եւ անհասկանալի քաղաքականությունը ֆունդամենտալ իմաստով, հա, ու այստեղ ես կարծում եմ, որ խնդիրը ոչ միայն, այսինքն այստեղ հարցը ոչ թե հայ-ռուսական օրակարգում կամ հայ-ամերիկյան օրակարգում, այլ այստեղ խնդիրը ինչ որ պրոցեսների արդյունքում Ռուսաստանի դերի նվազեցմանը, Ռուսաստանի արձագանքի հարցում էր, հա, այսինքն եթե կար իրավիճակ, որ ինչ որ ռեգիոնալ խաղացողների միջնորդությամբ փորձ է արվելու Ռուսաստանին այս պրոցեսից հարավային Կովկասում իր ազդեցության նախկին չափորոշիչից նվազեցնել, հա, չափանիշից նվազեցնել, ռուսները իհարկե դրա հետ համաձայն չէին, եւ ռուսները այսպես կարողացան իրավիճակի վերահսկողությունը, միգուցե նաեւ այսպես կոշտ խորհուրդներով ինչ որ շրջանակների ականջներին այսպես հասցնել, որ իրողությունների տելառեգիոնում մենք ենք, իհարկե կան գործընկերներ գոնե
պարիտետի ապահովման տեսանկյունից դա Թուրքիան է, այնպես որ այսպես ցանկանում էին նվազեցնել, ստացվեց հակառակը, հա։ Ամերիկյան էլեմենտը այստեղ իհարկե ներգրավվածություն ունի, բայց չեմ կարծում, որ շատ մեծ։ Պարոն, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտողներ, այսօր քննարկում ենք, թե ինչպես կարող է փոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունն առաջիկա տարիներին Բայդենի վարչակազմի օրոք, ինչպես է դա անդրադառնալու Ռուսաստանի, Իրանի, Թուրքիայի և Չինաստանի հետ հարաբերությունների վրա եւ առհասարակ դա ինչպես է ազդելու մեր տարածաշրջանի վրա, ինչ սպառնալիքներ կամ հնարավորություններ կարող է ստեղծել մեզ համար։ Երկիր մեդիայի եթերում շահերի խաչմերուկումներ, ձեզ հետ է Հայկ Սահակյանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն օրը, նույն ժամին։ Մնացեք բարյավ։